համեղ, բնական և օգտակար։ 10. Ձեռագործ հայկական շոկոլադե կոնֆետներ։ Լավագույն նվերը ձեր սիրելիներին և համեղ ներկայություն ձեր տոնական սեղաններին։ 10. Ժողովուրդ օրաթերթը գրում է. Այսի մեկին էկոնոմիկայի նախարար Գևոր Պապոյանը և Ռենշին ՍՊ գլխավոր տնօրեն Էդուարդ Մարությանը ստորագրել են համաշխարհային առևտրի կենտրոն կառուցելու քաղաքաշինական կառուցապատման ծրագրի իրականացման պայմանագիր։ Կնքվել է նաև մեկ այլ եռակողմ պայմանագիր ՀՀ կառավարության Ռենշին ՍՊ-ի և Հայփոստ ՓԲ-ի կողմից, որով կստեղծվի համաշխարհային առևտրի կենտրոն Երևան Փակ բաժնետիրական ընկերությունը։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է $210 միլիոն։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, օրաթերթի տեղեկություններով ընդդիմադիր Հայաստան խմբակցության պատգամավորները Արժեք Հարորյան նիստերից առաջ ֆրակցիայի փակնիստ են արել, որին մասնակցել է նաև ՀՀ երկրորդ նախագահ Հայաստան Դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը։ Պատգամավորները երկրորդ նախագահի հետ քննարկել են երկրում ստեղծված իրավիճակը, մասնավորապես Տավուշում սահմանազատման և սահմանագծման անվան տակ տեղի ունեցող գործընթացները։ Ռոբերտ Քոչարյանը Հայաստան խմբակցության պատգամավորներին ասել է, որ ակտիվ լինեն, թե խորհրդարանում, թե փողոցային պայքարում։ Հրապարակ օրաթերթը գրում է, երեք ներքին գործերի նախարարության մոտ ակցիային մասնակցում էր նաև Փարպի գյուղից հատուկ ակցիայի մասնակցելու համար Երևան եկած մի 70-ամյա մարդ։ Նա դիմում էր մարդկանց. Երևանցիներ, կլինիկական մահից դուրս չեկաք, հայերը մեռյալ վիճակի մեջ են, մեր գյուղից ավելի շատ մարդ է մասնակցում ցույցերին, քան Երևանից, միլիոնանոց քաղաքի բա 10%-ը դուրս չգա, ասում է 70-ամյա տղամարդը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, ԲԴԽ նախագահ ԿՊԱԿ-ն Կարեն Անդրեասյանի խնդրահարույց և աչառու պաշտոնավարումը հայտնվել է Freedom House-ի իրավապաշտպան կազմակերպության զեկույցում։ Կազմակերպությունն արձանագրել է, որ բարձրագույն դատական խորհրդի նախագահ Կարեն Անդրեասյանի պաշտոնավարումն ուղեկցվել է մի քանի դատավորների նշանակման և ազատման վիճառույթ որոշումներով։ Freedom House-ը մասնավորապես մտահոգիչ է համարել այն, որ կարգապահական խիստ միջոցներ են կիրառում այն դատավորների նկատմամբ, որոնք կասկածի տակ են դրել բարձրագույն դատական խորհրդի անկախությունը։ Հրապարակ օրաթերթը գրում է, իշխող ֆրակցիայում քննարկել և որոշել են, որ գլխավոր դատախազի նախորդ տարվա հաշվետվությունը վերածելու են ընդդիմության դատաստանի, այսպես ասած նախկինների թալանի ու կոռուպցիայի մասին հին պատմություններ են հիշելու և մի հուշկու ներկայացում են դարձնելու խրող ելույթներով, հարց ու պատասխանով, որով փորձելու են նորից նախկինների թեման թարմացնել և հանրության ուղղությունը շեղել Հայաստանում ընթացող ողբերգական իրադարձություններից, երբ սահմանազատման սահմանագծման գործընթացի անվան տակ Փաշինյանը միակողմանի զիջում է ՀՀ տարածքները։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, օրաթերթի տեղեկությունների համաձայն ԲԴԽ-ում Նաիրա Հովսեփյանի ազատման հարցը անցել է խիստ էմոցիոնալ և ԲԴԽ անդամները հանգստացրել են ու հորդորել են միայն ԲԴԽ անդամից հրաժարվել, բայց որպես վճռաբեկի դատավոր շարունակել դատավորի կարիերան։ Արդյունքում ԲԴԽ անդամներին հաջողվել է նրան հանգստացնել ու նա հրաժարվել է դատավորի պաշտոնի ազատման դիմումից, ասել է, թե Նաիրա Հովսեփյանը լքեց ԲԴԽ պաշտոնը ու կշարունակի մնալ դատավոր։ Հրապարակ օրաթերթը գրում է, ոստիկանական զորքերի երեկվա կոլցո օպերացիայից հետո Կիրանցի դեպի Դաշտամիջան գնացող ճանապարհը թեպետ բացվել է և ականաձերծողներն աշխատանքներ են երեկվանից սկսել, սակայն բնակիչները չեն ուսացել ու զենքերը վայր դրել։ Կիրանցի բնակիչները մեզ պատմել են, որ երեկ ողջ օրն ամբողջ յուղով հետևել են, արդյոք Կիրանցում էլ են կանգնեցելու Հայաստանի տապանաքարը, ինչպես նրանք անվանում են սահմանազատման սպիտակ սյուները։ Բնակիչները քննարկել են, որ առաջին սյան հայտնվելուն պես պետք է կազմակերպած գրոհել ու հեռացնել իրենց դաշտ ներդրումները։ Նշենք, որ երեկ Կիրանցում սահմանազատմանն ասել է, թե հայրենիքի անձման անձամբ հետևել է ռազմական ոստիկանության պետ Աշոտ Զաքարյանը, ով ողջ օրը հրահանգավորել է իր ենթականներին, թե ինչ անեն, ինչպես անեն, որ հնարավորինս գոհացնեն Նիկոլ Փաշինյանին։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, օրաթերթի տեղեկությունների համաձայն ՀՀ արդարադատության նախարարը մարտի 1-ից առաջին նախագահ Ռոբերտ Քոչարյանի դեմ առուցված քրեական գործը քննող Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Աննա Դանիբեկյանի նկատմամբ կարգապահական վարույթ է առուցել, այն այս պահին ուսումնասիրում են, ավելին, ըստ ասած լուրերի, վարույթի առուցման հիմքը մարտի 1-ի գործն է։